Հանրահայտ Analog Devices ընկերության նախագահ Վինսենտ Ռոշն է Հայաստանում է, քանի որ դարձել է բարձր տեխնոլոգիական ոլորտում համաշխարհային ներդրման համար պետական մրցանակի 16-րդ դափնեկիրը։ Մեծ պատիվ է ինձ համար այսօր այստեղ լինելը։ Անկասկած տեխնոլոգիան ունի այն պոտենցիալը, որպեսզի բարելավի մարդկանց ապրելու կենսապայմանները ու նաև հոգ տանի մոլորակի առողջության մասին։ Սակայն կարծում եմ, որ երկու կարևոր ոլորտ կա, որտեղ տեխնոլոգիան շատ ավելի կարևոր դեր կտանի ապագայում։ Առաջինը արհեստական ինտելեկտով աշխատող կապն ու համակարգիչներն են, իսկ երկրորդը առողջապահությունն է։ 16 տարի շարունակ Global High-Tech պետական մրցանակի գլխավոր գործընկերը Հայաստանում հեռահաղորդակցության առաջատար օպերատորն է Vivan։ Գլխավոր տնօրենի խոսքով ՏՏ ոլորտի համաշխարհային հսկաների այցելությունները Հայաստան մեծ ներուժ ունեն նոր նախաձեռնությունների ու նախագծերի հիմք դառնալու համար։ Vivan աջակցում է տեղեկատվական եւ հաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտի այնպիսի նախաձեռնությունների իրագործմանը, որոնք իրապես նպաստում են Հայաստանի մրցակցային առավելությունների ամրապնդմանը։ Այդ նախաձեռնություններից է նաեւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար պետական մրցանակը, որն արդեն 16 տարի անընդմեջ շնորհվում է ոլորտի լեգենդներին ու առաջատարներին։ Նախագիծը նպաստում է Հայաստանի դերի բարձրացմանը համաշխարհային տեխնոլոգիաների քարտեզում, հնայի աճի, երկրի մրցակցային առավելությունների զարգացմանը, ինչպես նաև խթանում տեղեկատվական եւ հաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտի հանդեպ հետաքրքրության աճն ու նորարարությունների ոգին։ Նորից շնորհակալություն Viva-ին շարունակաբար աջակցություն տրամադրելու այս ամենի համար եւ պարոն Ռոշին շնորհակալություն, որ այսօր գտնվում է այստեղ եւ կարծում եմ, որ մենք կյանքում պետք է կարողանանք այդ արժանուն գնահատենք այն ակնթարթները, որը միասին մենք կիսում ենք։ Պետական մրցանակի նախաձեռնողն ու աջակիցը Synopsys Armenia ընկերությունն է։ Հովիկ Մուսայելյանն ասում է, իրենց առաքելությունն է ոգեշնչել նորարարությունը, խթանել գլոբալ գործակցությունն ու բարձրացնել Հայաստանի դերը միջազգային բարձր տեխնոլոգիական համայնքում։ Մեր հիմնական նպատակն էր, որպեսզի նման մարդկանց մեծարենք, հրավիրենք մեր երկիր եւ հաղորդակից դարձնենք մեր գիտակրթական հանրության, մեր պատանիների, ուսանողների հետաքրքիր հանդիպումներով, որտեղ մենք համոզված ենք, որ այդ մի քանի օրվա ընթացքում մեր հյուրերը կդառնան յուրատեսակ Հայաստանի տեխնոլոգիական դեսպանները ամբողջ աշխարհում։ Իսկ Հայաստանում գտնվող Վինսենտ Ռոշի օրակարգը հագեցած է։ Նա մրցանակը կստանա հոկտեմբերի 15-ին։ Հետո կայցելի ինժեներական քաղաք կմասնակցի լեգենդների парքի արահետի բացմանը։ Կլինի նաև Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, որտեղ նրան կշնորհվի բուհի պատվավոր դոկտորի կոչում։ Նունե Գրիգորյան, այսօր։